Ռոժայիրոին Կոմար Արմենստան է Այսօր Հայաստանի Հանրապետությունը ձգտում է եվրաինտեգրման։ Այդ նպատակով այս ճանապարհին շատ ծրագրեր են պատրաստվում ու իրականացվում, ու մինչև հիմա շատ բան արդեն արվել է։ Արմենստանը դա Հայ ժողովրդից բացի Հայաստանում ապրում են նաև այլ փոքրամասնություն կազմող ազգեր, ու նրանցից մեկն էլ մեր համայնքն է։ Տեսնենք, թե այդ process-ը ինչպիսի ազդեցություն է թողնում փոքրամասնություն կազմող ազգերի համայնքների վրա։ Հիմա մենք այդ հարցով կդիմենք Հակոյի գյուղի բնակիչ ու գյուղի դպրոցի ուսուցիչ Մամոյ Սլոին։ Մամոստայակի մեկտեբե Մամոյ Սաբրիբն։ Խիրատնը Դուք բարով եք եկել։ Ասեմ, որ Հակո գյուղի դպրոցը միշտ էլ մայրենի լեզվի կուրմանջիի դասերով առաջընթաց է ապրել։ Ստանալով պետության աջակցությունը, մենք շաբաթվա ընթացքում 2 ժամ մայրենի լեզվի կուրմանջիի դասեր ունենք։ Մենք ուրախ ենք, որ գյուղի ճանապարհն էլ վերանորոգվել է, ու մեր աշակերտներն էլ կարող են իրենց ուսումը այլ տեղերում շարունակել։ Դեր դիսա ավախա բնեդեր ոսկրնի խոնդնախա ու շոնե Մբիստիավակի նահա կանուն եք է խազն Լսել ենք, որ կառավարությունը նոր օրենք է ընդունել եւ հնարավոր է, որ մոտակա գյուղերի աշակերտներին մի դպրոցում կենտրոնացնեն։ Այդ մասին ինչ կասեք։ Նզանում սերվա վրավի չավը։ Դենք հեբու Այո, կար այդպիսի առաջարկություն, բայց որոշ ժամանակ է, որ բան չի փոխվել։ Մեր գյուղի համար դա լավ չի, որովհետև մյուս գյուղերի համեմատ մեր երեխաները քանակով ավել են։ Բայց ասում էին, նրանք պետք է հաճախեն ուրիշ գյուղի դպրոց։ Ավնոտ խոզն գունդի հակու դեղ բմն գունդի բոշկը, ով մերը դեսնոդ է։ Նույն հարցով դիմում ենք Հակո գյուղի բնակիչ եւ նախկին գյուղապետ Սերյոժա Մուրազին, թե այս ինտեգրացիոն process-ն ինչպես է ազդում իրենց ապրելակերպի եւ առօրյայի վրա։ Սեր համու տշտեվան դկե Դավլետ Արմենստանի խոդի տոպրախի վրա Մենք ցանկանում ենք հայոց աշխարհը միշտ շեն լինի, որը միշտ մեզ համար լավ է եղել։ Պետության օրենքների համաձայն բոլորն էլ հավասար իրավունքներ ունեն, ու մենք էլ բոլորի հետ միասին այդ ճանապարհով դեպի Եվրոպա ենք գնում։ Հայաստանի կառավարությունն էլ մեզ համար մեր ճանապարհն է կառուցել, որից հետո շատ մարդիկ էլ չեն ուզում տեղափոխվել ուրիշ գյուղեր կամ քաղաքներ։ Տեղափոխվածներից շատերն էլ ուզում են վերանորոգել իրենց լքված տները։ Այս նոր կառուցած ճանապարհն էլ կարելի է սիմվոլիկ ձևով անվանել որպես դեպի Եվրոպա տանող ճանապարհ, այդպես չէ։ Այո, այդպես էլ կա, եւ կարծես թե երազ լինի, ու մենք դեպի Եվրոպա ենք գնում։ Արդեն գնալն ու գալը հեշտացել է։ Ջրի հարցն էլ է լուծվել։ Մեր երիտասարդներն էլ կկարողանան գնալ սովորելու, գնալ ու գալն էլ կավելանա։ Մոտ 2 ամիս առաջ գյուղում նորակառույց սրբատեղի բացվեց, ու իմ կարծիքով դա էլ է նշանավոր իրադարձություն գյուղի համար։ Տշտակի բաշը, բոնա գոնդ Այո, լավ բան ասացիք։ Հայաստանի կառավարության թույլտվությամբ մենք իրավունք ունենք կառուցել մեր սրբատեղիները, ու դրա համար էլ մենք Հայաստանի կառավարությունից շնորհակալ ենք։ Մենք անցյալ դարի ցեղասպանությունից ենք փրկվել, ու այստեղ մենք կարողանում ենք խաղաղ ապրել եւ պահպանել մեր մշակույթը։ Ասել սավա մեբու վակի գենոցիդի եմ խլազմուն հոտ նվրա մե կուլտուրա խո չանդախա խլաս կր Ամե նահաժի բերբրի բնալի գունդե գալթո նավեվի նու ջարադվեժն կանչ ամե բերբրի ֆերիկե մամեբն ավի ֆկրախա դարակա Հիմա էլ նույն հարցով դիմում ենք հարևան կանչ գյուղի բնակիչ Ֆերիկե Մամեին։ Գունդե վան դեհելա وی بچند گلیا رابری وابکه فریق جان على كرمها درقه 1% هناكي فكره خابجه
Հապուրսը դվեժ մերը բասին չեկեն մերը Ես էլ եմ այդպես մտածում ու ճիշտ ուղու վրա ենք։ Հնակ պրսամե իշկոլ Շատ լավ է։ Նորոգվել է ճանապարհը ու նոր ջրամբար է կառուցվում։ Միակ բանը, որ հուզում է մեզ, դա դպրոցի հարցն է։ Եթե երեխաները հաճախեն մոտ դպրոց, լավ կլինի։ Հետո տրանսպորտի հարցն էլ է մնացել։ Ասում են կլինի, որոշումը կա։ Հույնագոթն է հալվի գովիթն։ Qarali da dvi hebe.